Բարև։ Մեկ հատիկ այս բառն եմ ասում, կնքված անձնագիր ցույց տալու նման, կենսագրություն պատմելու նման կամ հարցաթերթիկ լրացնելու պես։ Եվ կուզենայի, շատ կուզենայի, որ այս բառն իրոք դառնար անձնագիր, աշխարհում համայն, ամենքի համար։ Եվ կուզենայի, շատ կուզենայի, որ նմանապես այս բառը լիներ նոր եւ իրական մի բացվիր սեզամ։ Բարև, ասեիր գնացքին, նավին, կամ օդանավին, ու ներս մտնեիր բարևը իբրև տոմսակ ընդունվեր։ Բարև, ասեիր կնոջն անծանոթ, ու նա քեզ սիրեր հենց նույն վայրկյանին, կամ ներումնահայտ շպիտով ասեր, թե բարևել եմ քեզանից առաջ։ Բարև, ասեիր եւ պարզ երկինքը իսկույն անձրևեր, եթե պետք է դա։ Բարև, ասեիր լրակյաց հողին եւ նա ծլարկեր ու հասկավորվեր։ Բարև, ասեիր մահին էլ անգամ, և նա հասկանար, որ քեզ մոտ գալով ինքը շտապել, շատ է շտապել։ Բարևը դառնար իրական ու նոր մի բացվիր, սեզամ։ Եվ այն ժամանակ, եթե արջին էլ ասեիր բարև, նա էլ միգուցե հենց նույն վայրկյանին խաղալիք դառնար մեր մանկան համար։ Եվ մի այնպիսի խաղալիք կարգին, որ ոչ լարվում է, ոչ էլ հասարակ բանից փչանում։ Այսպես էլ օձը ծերերի ձեռքին ձեռնափայտ դառնար, կոկորդիլոսը դառնար պահարան խաղալիքների, կախարան դառնար եղջերուն վայրի, և փոթորիկը բեմի պարախումբ, մարդն էլ մարդ իրոք։ Անկրկնելի բան աշխարհում չկա, եթե աշխարհում իշխում է բարին, որ մեր բերանում դարձել է բարև, ուրեմն անձնագիր ցույց տալու նման, կենսագրություն պատմելու նման, կամ հարցաթերթիկ լրացնելու պես բարև, քեզ ու ձեզ, ծանոթ, անծանոթ, իմ սիրելիներ, թող անկրկնելին դառնա կարելի աշխարհում համայն, ամենքիս համար, դառնա կարելի վաղն ու հենց հիմա, դառնա կարելի մեկ բառով, բարև։ Ողջույն սիրելիներս, այսօր մի տեսակ տարբերվող սկսվեց իմ տեսանյութը և այսօր առավոտից արթնացել էի որոշելով, որ պիտի անդրադառնամ իմ գրական էջերին, որին վաղուց անդրադարձ չի արել։ Չգիտեմ, սևակ կարդալուց հետո ինձ որոշ ժամանակ պետք է շունչս տեղը բերել, որովհետև ես յուրաքանչյուր սևակի գործ կարդալուց մի տեսակ շնչակտուր եմ լինում և շատ պահերում նաև հուզվում, որովհետև սևակի խոսքն այնքան արդիական է, այնքան ճշմարիտ և այնքան իրական և այնքան գործածում, որ անկարելի է նրան անտարբեր լսել, կարդալ կամ կարդալ ու փակել։ Իսկ ես առավոտյան իմ դարակն էի, պահարանս էի դասավորում և ձեռքս ընկավ, ահա սևակի այս եղիցի լույս գրքույկը, որը ես շատ եմ սիրում, և որոշեցի հենց առաջինը ողջույնի փոխարեն կարդալ սևակի բարև բանաստեղծությունը ողջույնի քմայքները հատվածից, շարքից ավելի ճիշտ, որովհետև սա մի շարք է, որը սկսվում է բարևով և ավարտվում է, հիմա կասեմ, շատ հետաքրքիր ինքը ավարտ ունի, իրիկնամուտն է կարծեմ, վերջին
այս ուրեմն շարքի կարծեմ դա է, եթե չեմ սխալվում, հիմա կասեմ, բարի ճանապարհ, շատ գեղեցիկ, այսպես ասած, անցում է արել, ուրեմն սկսել է բարևից, հետո գալիս է բարի լույս, հետո բարի աջողում, կարծում եմ դեռ հիմա շատերն են իրար բարի աջողում ասում, մենք էլ մի ժամանակ իմ մեծերը կային, տատիկս, պապիկս բարի աջողումը մեր տանը շատ էր օգտագործվում, հետո բարի իրիկուն, բարի գիշեր, բարի գալուստ և վերջինը բարի ճանապարհն է։ Այսօր իհարկե այս շարքից ձեզ համար միայն կընթերցեմ դա և անցնեմ առաջ, բոլորիդ համար շատ սիրելի, կարծում եմ շատերիս ուսանողական և երիտասարդ տարիների սիրտ շարժող, ականջ շոյող այս գեղեցիկ բանաստեղծությունը շատ վերհուշեր կբերի ձեր մեջ։ Վերնագիրը չեմ կարդա, վերնագիրը կկրահեք։ Նա գալիս է միշտ էլ ճամփաներով անհայտ, չէ քարտեզագրված, ինչպես ջուրն անձրևի կամ հալոցքի, սերն է։ Հոլանդացի ծովից, ամենազոր ծովից հող են հափշտակում, խլում պատար, նշխար, սերն է։ Երբ վիթխարի նավը մոտենում է դանդաղ, նավարկելի գետը ցածր կամուրջներին, սրանք թևերն իրենց վեր են տնկում, իսկույն անձնատուր են լինում կարծես, սերն է։ Հետը ձրուցողին պատասխան ես տալիս, խելոք, կարգին, սարքին, մեքենայի նման, մինչդեռ մտքով անվերջ նրա հետ ես խոսում, որ հեռու է քեզնից, լոկ անունն է քեզ մոտ, իբրև մի անձնագիր, որ չի տնկված, սերն է։ Քներագի ձարկը կաթոցքի է նման, այն կաթոցքի, որ ճիշտ քար է ծակում, անքնությունն անվերջ հյուսում է ցանց մի խիտ, որով ձուկ չեն որսում, խեղդում են մարդ, սերն է։ Քնքշացել ես այնքան ու խոցելի դարձել, կարծես թե ապրում ես առանց մաշկի, սերն է։ Երկու աչքեր անվերջ հետապնդում են քեզ, երկու աչքեր, ասես մի զույգ դրոշ, իրենց անջնջելի տիպն են դնում կյանքիդ, խմածը ջրիդ, ողջ աշխարհի և մինչև իսկ արյան գնդիկներիդ վրա, երկու աչքեր, դրոշմ, կնիկ, խարան, սերն է։ Հիմա ուշքի դամ ու շարունակեմ, մի տեսակ այսօր չգիտեմ ինչու այսքան շնչակտուր եմ կարդում սևակ, երևի թե վաղուց չեմ կարդացել, ոչ թե վաղուց չեմ կարդացել, այլ վաղուց չէի որոշել ներկայանալ, ասեմ, որ ես բոլոր մեր հայ պոեզիայի վարպետներին եմ սիրում, պաշտում բոլորի գործերը, բայց ինձ համար կան յուրահատուկ բանաստեղծներ, որոնց գործերն ինձ համար, ասես, իմ ձեռքով գրված լինեն, ասես նրանք իմ լեզվով են խոսում, դա Սևակն է, դա Շիրազն է, Սահյանն է։ Իհարկե Իսահակյանին էլ եմ անչափ վարպետին չսիրելն անհնար է, ես անպայման կանդրադառնամ վարպետի ստեղծագործություններին և կկարդամ նրա հատնտիր, իհարկե նրա բոլոր գործերն են հատնտիր, չկա այսպես առանձնացվող թեմաներ, առանձնացվող բանաստեղծություններ, չկան այդպիսիները։ Եվս մեկը, որը կուզեմ ընթերցել ձեզ համար և որը
որի վերջին տողերը ես իմ կյանքում անգիր էի արել եւ միշտ կրկնում էի, որովհետեւ երբ կարդամ դուք էլ կհասկանաք, որ այդ տողերը յուրաքանչյուրից սրտից է դուրս գալիս։ Նորից չեն սիրում, սիրում են կրկին։ Այդ ով է ասել նորից են սիրում, նորից չեն սիրում, սիրում են կրկին։ Ու երբ մինչևից ալյուրից դեռ տակ, դու նույն մարմինն ես հիշում բնազդով, երբ հոտն է սուրճի նրան հիշեցնում և քո գունազարդ քնի փոխարեն անքննություն է փռում սպիտակ, երբ աստղերն իրենց կլորակ սամրով մազերդ են սամրում, իսկ դու վերստին շոյանքի սովոր քո մազերի մեջ նույն հոգ հանգստարար մատներն է զգում, երբ օտար մեկի շարժումի, դեմքի, նմանությունը հեռու մոտավոր, ոտներ դե ասես դնում գիպսի մեջ, իսկ միտքդ բեկում այնպես կտրական, ինչպես լույսերի վետվետումներից երկաթ գծերն են կարծես ջարդոտվում, երբ անձրևներից հողն ասես թթվում և ստիպում է ռունգով էլ զգալ, որ մենակ ես դու իբրև մի իգրեկ, իսկ ինչ որ միտեղ կամ հենց քո կողքին կա մի X ուրիշ, առանց որի դու խնդիր չես կազմի, ոչ էլ կլուծես, միշտ ամեն անգամ պաշարում է քեզ նույն զգացումը, անճեղք ու անդուռ, և հասկանում ես, որ մարդն ի վերջո նորից չի սիրում, սիրում է կրկին, քանզի կամ մթին մի կախյալություն, ջղի և արյան, հոգու և կրքի, քանզի նշանը հանման գումարման այդ մենք չենք դնում լուծվելիք խնդրում, քանզի թեպետև բախտ մենք ենք փնտրում, բայց բախտն է մեզ ընտրում, ուստի մինչև իսկ սիրառատ հոգին նորից չի սիրում, սիրում է կրկին։ Այո սիրելիներս, որքան էլ որ ձեզանից շատերը ձեզ այս հարցը, ինքները ձեզ այս հարցը տված չլինեք, թվում է թե մենք ենք բախտ գտնում, թվում է թե մենք բախտը գտանք, բայց իրականում բախտն է մեզ գտնում, բախտն է մեզ փնտրում, գտնում է և տնօրինում մեզ։ Այո, հիմա ասում են, որ մարդը կարող է տնօրինել իր բախտը, բայց կարծում եմ, եթե բախտը չցանկանա, դուք նրան չեք կարող տնօրինել։ Ամենայն դեպս դա իմ կարծիքն է։ Սա իմ բանաստեղծություններից է, որը ես կարդացել եմ և կարելի ասել սիրահարվել եմ, երբ ապրում էի Մոսկվայում, երբ իմ հոգին էլ այն ժամանակ զբաղված էր, երբ ես պատկերացնում էի, որ այն էակ, ով կանգնում եմ դրան առաջ, զանգ է տալիս ու ես տանը չեմ, իր ապրումները, նաև իմ ապրումներն են այստեղ շատ խառը, շատ հետաքրքիր մարդկային զգացմունքների մասին հիանալի Սևակի այս շեդևրը ներկայացնում եմ ձեզ։ Դրան զանգի առաջ ես կոչակն եմ սեղմում, բորբ զնգում է զանգը, իսկ սենյակիդ ներսում արձագանքում բոսոր սպասում եմ, մի պահ, թե
թե ողջ մի կյանք, որ նման չէ ավաղ հոսող ջրի կյանքին, սպասում է և մութ ձայնը ետ է դառնում և չակերտի նման ինձ իր մեջ է առնում։ Դու չես վերադարձել, սուտ է ուրեմն այո, թե կամի 6-րդ ինչ-որ զգայարան սուտ է ուրեմն այո, մանկությունից ծանոթ սիրտս վկայում է այն խոսքը, որ գուցե մարդկայինն է բոլոր խոսքերի մեջ մարդկանց։ Ես կոճակն եմ սեղմում կոկորդի պես, և այդ խեղճ կոկորդը խրխռում է խրպոտ, գորշ, սողում է ձայնը, հորանջի պես դանդաղ, սպասում եմ մի պահ, թե բովանդակ մի կյանք, որ խաչվում է քո տան սանդուղքների գլխին, խաչվում պաշտամունքի չարժանացած, սպասում եմ և սև ձայնը գույնի փոխված կրկին ետ է դառնում և ինձ առնում իր սև շրջագծում մահազդային։ Դու տան չես, պարզ է, դու չես վերադարձել, որպես թողել և ինձ, և մի ամբողջ քաղաք, և հերքել ես մի բան, որ հաստատել է պետք, այն, որ կա 6-րդ զգայարան, և որ մարդկանց սիրտը վկայում է իրոք, ու կոճակն եմ սեղմում, սեր ճչում է զանգը, իսկ սենյակիդ ներսում արձագանքում կարոտ, սպասել ես, որքան, ու երբ վերջին անգամ բթամատս նորից կոճակին եմ դնում, բորբ հնչում է անվերջ, հողանջում է կրկին, և այդ բորբի հուշկու արձագանքը բոսոր, արդեն լուսաբացի կիսաքնում, բարի լույս է հնչում բոլոր կանանց համար, որոնց ես չեմ սիրում, որովհետև քեզ եմ սիրում նույնիսկ այն ժամանակ, երբ որ իմ դեմ դուռդ բաց չի լինում։ Սա հիանալի բանաստեղծություն է, սա գլուխգործոց է, սա չգիտեմ, ամենայն դեպս ինձ համար այդպիսին է։ Այս անկեղծ ասած Սևակի այս գիրքը ես շատ եմ սիրում, այս հատորը, Եղիցի լույսը, այստեղ նաև զետեղված է նրա եռաձայն պատարագը, որը ես շատ եմ սիրում, և վերջացնելով այսօրվա շարքը կընթերցեմ ձեզ համար եռագույն պատարագից մի հատված, որը կարծում եմ համայն աշխարհի հայերիս համար խորհրդանշական է և տուն կանչող և սրտի ձայն և իրականություն և ինչ խոսք նաև ողբ։ Երկնքից արկախ մի լեռնակղզի, Հայաստան աշխարհ, երկնքից արկախ այդ լեռնակղզու ուղիղ կենտրոնում երկու զանգ հսկա և անձեռագործ, և այնքան հսկա, այնքան վիթխարի, որ չէին կարող որևէ կեռից
ոչ մի կերպ կախվել, ուստի պարզապես կործված են հողին, անունն Արարատ կամ Սիս ու Մասիս։ Նրանց ռումբաձև զույգ լեզվակները խրված են հողում և խարսխի պես հասնում են մինչև հրահեղուկի մթին հատակը, ու երբ գործում են այդ լեզվակները, երկրաշարժային բոլոր սարքերը իրենց տագնապն են արձանագրում լրագրերի գունատ երեսին, սև տառերով, իսկ ով ունի, հավատո բլթակ նա լսում է միշտ, ու նրանց ձայնը ղողանջ է նրանց, և ես չեմ, ոչ էլ դուք եք ղողանջում, Սիսն ու Մասիսն են ղողանջում անվերջ, անդադար, անդուր, գողթան երգերի չափն ու կշռութով, բամբիրների նվագակցությամբ, շարականների ելևեջումով պատարագատու, Սիսն ու Մասիսն են ղողանջում անվերջ, անդադար, անդուր, ով ունի ականջ, բլթակ հավատո, նա լսում է միշտ, լսում է նրանց զանգը երկնաչում, որ թարգմանվում է լոկ երկու բառով, ողբան մեռելոց։ Ահա, այսքանը որ ուզում էի ձեզ այսօր ներկայացնել, ասեմ, որ հատուկ չէի ընտրել բանաստեղծությունները, այլ այսօր կարդացի այն գործերը, որոնց այսօր արձագանքում էր իմ հոգին, այն գործերը, որոնք դուրս էին գալիս այսօր իմ հոգուց, և ցանկացա այդ գործերը ներկայացնել նաև ձեզ։ Ես շատ եմ ցանկանում իմ էջում անդրադառնալ մեր մշակույթի։ Ժամանակ առ ժամանակ ես ձեզ համար ոչ թե կպատմեմ, այլ կընթերցեմ մեր պատմության էջերից կարևորագույն դրվագներ, կներկայացնեմ ձեզ մեր հերոսներին, նրանց սխրագործությունները, կներկայացնեմ ձեզ մեր արմատները, մեր ծագումը, կխոսենք Սասունցի Դավիթ էպոսի մասին, որովհետև, ինչպես ասում է մեր շատ սիրելի հեքիաթասաց և էպոսագետ Հայկ Կիրակոսյանը, Սասունցի Դավիթ էպոսը դա մեր ծննդականն է, ոչ թե հին կտակարանն է, հին կտակարանը դա հրյաների կտակարանն է, հրյաների պատմությունն է, թող իրենք շարունակեն իրենցը սովորել, իսկ մենք հայերս իրավունք չունենք կորցնելու կամ չիմանալու մերը։ Ես կցանկանամ, որ իմ այդ զրույցների ժամանակ կամ ընթերցանության ժամանակ ներկա լինեն նաև ձեր երեխաները, որովհետև որքան էլ որ ցավալի և տարօրինակ է, այսօրվա մեր սերունդը, այսօրվա այս ժամանակվա պատանին 14-15 տարեկան ցավոք քչերին է հետաքրքրում, գուցե կա մի այնպիսի հատված, որ իսկապես սիրում և ընթերցում են, բայց ցավոք ոչ հայրենիքում և ավելի քիչ հայրենիքից դուրս մեր սերունդը, այն արմատը, այն ծառը, որ պետք է դառնա հաստաբուն, հսկա մի ծառ և արմատներ ձգի դեպի Հայաստան, ծանոթ են իրենց մշակույթին։ Հիանալի է, երբ դուք տանը խոսում եք ձեր երեխաների հետ հայերեն, ես շատ ոգեշնչվում եմ, շատ ոգևորվում եմ, շատ եմ ուրախանում, որովհետև
հայերենը համարվում է աստվածների լեզու, որովհետև առաջին ստորագիր ոսկյա թիթեղը եղել է գրափարով ի Ադամա, այո, ստորագրված է եղել գրափարով ի Ադամա, այսինքն Ադամի կողմից, որը ցավոք սրտի շատ խորը պահվում է անգլիացիների և հույների կողմից, այսինքն անգլիացիների հրահանգով, որովհետև ցավոք աշխարհը գիտի մենք ով ենք, բայց ով ենք մենք ինքներս չգիտենք և չգիտենք, թե ինչու աշխարհը մեզ համար այսքան պատերազմում և չգիտենք, թե ինչ է ուզում մեզանից աշխարհը, մեզանից ասեղի գնդիկի չափ մի փոքրիկ, բայց մոլորակի տիեզերքի սիրտ մեր Հայաստան աշխարհից։ Սիրեք ձեր երկիրը, սիրեք ձեր լեզուն, սիրեք ձեր տեսակը, սիրեք այն ամենն, ինչ կապված է ձեր հայրենիքի հետ, ձեր հայրենի ջրի, ձեր հայրենի երկրի, Սուրբ Արարատ լեռան, ձեր մշակույթի, արվեստի, արհեստի հետ։ Երկիրը ամուր է և կանգուն, եթե կանգուն ու ամուր է նրա մշակույթի հիմքերը։ Մի տրվեք քաղաքականությանը, մի տրվեք։ Երանի մի օր արթնանայինք ու աշխարհում չլիներ ոչ մի քաղաքականություն, չլիներ ոչ մի ազգային ժողով, լինեին միայն ազգեր, լինեին միայն մարդիկ, թեկուզ իրենց հավատքով, իրենց լեզվով, իրենց մշակույթով, բայց բոլորը սիրեին իրար, հարգեին իրար, աչք չգցեին մյուսի տանը, մյուսի հողին, չնախանձեին, չատեին։ Երանի մի օր արթնանայինք ու բոլոր զենքերն անհետացած լինեին, և մարդկանց ձեռքին լիներ գրիչ, բահ, փոսխ, եղան, ու մարդիկ հունձ քանեին, ծառ տնկեին, ծաղիկ, ջուր անեին, երանի։ Ես հավատում եմ, որ գալու է այդ օրը, գալու է այն լուսավոր ու գեղեցիկ, այն արևոտ օրը, որ իմ Հայաստանն էլ իր ողջ գույներով փայլելու է, դուրս է գալու աշխարհին, ասելու ես խաղաղասեր Հայաստանն եմ, ես խաղաղասեր հայն եմ, իմ երկրի տերը, իմ Արարատի տերը։ Սիրում եմ բոլորիդ, բարևեք իրար, ողջունենք իրար, միշտ գոհ ու շնորհակալ եղեք ամեն օրվա, ամեն վայրկյանի, և թող ձեր օրն էլ լինի այսօրվա պես արևոտ, լուսավոր, աստվածային հրաշքներով լի։ Սիրում եմ ձեզ, շնորհակալ եմ, որ ինձ հետ եք, որ հետևում եք ինձ, ձեզ հետ էր Սեդան, սիրով։